Հարգելի արենակիցներ, հարգելի լոռեցիներ, վանաձորցիներ, շատ ուրախ եմ, որ ասենց լավ առիթով մենք իրար հետ հանդիպում ենք։ Կուսակցության համագումարից հետո եւ հայրենիք զարգացման հիմնադրումից հետո որոշում կայացրինք, որ պետք է բոլոր մարզերում, Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում ունենանք մեր մասնաճյուղերը, որպեսզի կարողանանք ավելի մոտիկից շփվենք մեր հայրենակիցների հետ, որպեսզի կարողանանք հասկանանք այն խնդիրները, որոնք կան մարզերում, եւ մեր շփումը լինի հնարավորինս անմիջական։ Այսօր բացում ենք մեր առաջին տարածքային գրասենյակը, Լոռու մարզային տարածքային գրասենյակը, որի կենտրոնը գտնվելու է Վանաձոր քաղաքում, եւ շատ շնորհակալ եմ, որ այս դժվարին պայմաններում, այս արտառոտ եւ ոչ նորմալ մեր համար պայմաններում դուք կարողացել եք գալ եւ մասնակցել մեր գրասենյակի բացմանը։ Նախ առաջին ուզում եմ բոլորիդ առողջություն ցանկանալ եւ ուզեմ, որպեսզի խոսենք մեզ բոլորից հետաքրքրող թեմաների շուրջ, մտածենք այն ճանապարհները, այն ուղիները, թե ինչ պետք է անենք, որպեսզի մեր հայրենիքը, մեր երկիրը ավելի լավ զարգանա եւ ավելի ուժեղ ու հզոր լինի։